Շնորհակալություն եմ հայտնում, չգիտեմ մինչև այդ խոսել եք թե չէ դրա մասին, բայց բոլոր լրատվամիջոցներին, լրագրողներին այս մեղմ ասած ոչ բարենպաստ եղանակային պայմաններում այս ակցիան լուսաբանելու համար։ Էլի երկու բառով, հա, ամփոփենք ինչի համար են այս մարդիկ այս նորից ցուրտ ձյունառատ օրը հավաքվել, շատ խորհրդանշական, հա, շենքի առաջ, եվրոպական արժեքների, իրավունքի խորհրդանշական իմաստով Եվրոպական միության ներկայացուցչության առաջ, որովհետև ինչպես գիտենք, հա, ինչի ենք բոլորս սիրում Եվրոպան, բացի բարեկեցությունից, բացի ավելի լավ պայմաններից, դա երևի ամենակարևոր հանգամանքներից մեկը այն ազատություններն են ու իրավունքներն են, որոնց և փիլիսոփայական միտքը, և մեծ հաշվով օրենսդրության, հա, հիմնական այդ կորիզը ձևավորվել է Եվրոպայում, այնուհետև կիրառվում է նաև կամ փորձում են կիրառվել նաև ամբողջ աշխարհում։ Հայաստանում էլ հայտարարում են, բայց չեն կիրառում։ Հիմա քանի որ Եվրոպական միությունը, եվրոպական երկրները այդ հանձնառությունը ունեն, ունեցել են միշտ, գոնե մինչև այս պահը, որ իրավունքի գերակայությունը, մարդու իրավունքները, Եվրոպական կոնվենցիայով երաշխավորվող իրավունքները պաշտպանում են ինչպես իրենց երկրներում, այնպես էլ փորձում են աջակցել մնացած երկրներին այդ հարցերում։ Ըստ մեր ունեցած փորձերի քննադատում են իշխանություններին, նախկինում գոնե քննադատում էին, երբ որ այդ սահմանները անցնում են։ Հիմա այս մարդիկ եկել են ստե հիշացնելու հենց եվրոպական երկրների և Եվրոպական միության այդ հանձնառության մասին։ Որևէ այլ պետություն, որը նման հանձնառություն չի վերցրել, մենք նման պահանջով չենք կարող գնալ, նման բարձրաձայնումներ չենք կարող անել։ Բայց այսօր ունենք իրավիճակ, երբ որ երևի թե նորանկախ պատմության ընթացքում ամենաշատ քաղաքական մարդիկ են անազատության մեջ, քաղաքական թեմաներով, անգամ մարդիկ, որոնք քաղաքական չեն, օրինակ մեր սրբազանները, հա, իրանց մեծ մասը և հոգևորականները, բայց քաղաքական հետապնդման են ենթարկվում, այսպիսի աբսուրդի մեջ ենք ապրում։ Մենք և Խաչիկ Գալստյանի, և Արամ Քոչարյանի, մնացած տարբեր քաղբանտարկյալների ում նկարները այստեղ կան, ում նկարները գուցե չկան, բայց նույնպես նրանք քաղբանտարկյալ են, իրավունքների պաշտպանության խնդիրն ենք բարձրաձայնում և բարձրաձայնելու ենք։ Որևէ պատճառ չկա, որ այդ մարդիկ պետք է լինեն անազատության մեջ։ Իհարկե, որևէ մեկը պետությանը չի կարող արգելել իրականացնել քննություն, որը պետք է լինի օբյեկտիվ, և դատարաններին հնարավորություն տալ այդ քննության արդյունքում իրականացնել արդարադատություն հետազոտված ապացույցների հիման վրա։ Բայց մարդկանց ազատությունից զրկել նմանատիպ օդից վերցրած որևէ իրական հիմք չունեցող հանգամանքներով, որևէ այլ ձև քան քաղաքական հետապնդումն է, և այդ մարդկանց և մեր հասարակության ընդհանուր առմամբ վնաս հասցնելն է, որևէ այլ նպատակ չկա։ Նորից, այս իշխանությունը, այո, նպատակ է հետապնդում տարբեր քաղաքական ուժերից, տարբեր մարդկանց վերցնելով, անազատության մեջ պահելով, խափանել ըստ էության ժողովրդավարության ընթացքը, հնարավորություն չտալ այդ քաղաքական ուժերին իրենց ընտրողների իրավունքները իրացնել և առօրյայում, և գալիք խորհրդարանական ընտրություններին, և դրանով է պայմանավորված նաև ահագնացող քաղաքական հետապնդումները։ Ձեր հաջորդիվ քայլերը որոնք են լինելու նամակը հանձնելուց հետո։ Նայեք, այս նամակի հանձնումը այսօր, այս բարձրաձայնումը մի շարք այլ քաղաքական ակցիաների, խոսքի, բարձրաձայնումների ինչ-որ մի մասն է, մեկ քայլն է։ Այսինքն մենք կսպասենք իհարկե, կտեսնենք արձագանք կլինի, չի լինի, այդ մասով իհարկե նաև հանրությանը կտեղեկացնենք, բայց անկախ նրանից կլինի այդպիսի արձագանք, կլինի դրական, կլինի բացասական, պայքարը քաղբանտարկյալների ազատության համար շարունակվելու է, որովհետև այս մասով ես կարծում եմ որևէ քաղաքական ուժ, հատկապես ընդդիմադիր, հակասություններ չի կարող ունենալ և չպետք է ունենա։ Մենք ունենք նաև, հա, համապատասխան պատրաստված նամակ, ուղերձներով, որը պետք է հանձնենք, հա, ներկայացուցիչներին կառույցի։ Կհասկանանք հեսա, հա, ում մոտ է գտնվում նամակը մեր թիմակիցներից և կիրականացնենք։ Ընդհանուր առմամբ, տեսեք, մենք բարձրաձայնում ենք, ինչպես տեսնում եք, բոլոր քաղաքական բանտարկյալների հարցը։ Մենք, այո, հատուկ շեշտում ենք այսօր Խաչիկ Գալստյանի, Արամ Քոչարյանի հարցը, որովհետև այդ մեր պարտքն է, մեր կուսակիցներն են։ Մենք, այո, իրենց անունը գուցե առաջինը նշելով, շարունակում ենք այս բոլոր մարդկանց պատկերներով և անուններով և միանում ենք բոլոր այն անձանց, որոնք նաև իրականացնում են իրավունքի պաշտպանություն, բարձրաձայնում են իրավունքների խախտման մասին, նաև այլ անձանց մասով։ Մենք, չեմ ուզում ասել, ի տարբերություն այլ անձանց, բան եւ այլն, բայց ամեն դեպքում մենք այս մասով քաղաքական բանտարկյալների մեջ ոչ լավ, ոչ վատ ենք անում, ոչ էլ մեր եւ ձեր ենք անում։ Բայց այո, Խաչիկ Գալստյան եւ Արամ Քոչարյանի անունները գուցե թվարկելուց նշում ենք առաջինը։ Ոչ թե որովհետեւ նրանք տարբեր են, այլ զուտ որովհետեւ մեր կուսակիցներն են, դա նաև մեր պարտքն է։ Այս առումով էս է իմ երևի, հա, ասածը, որ կուզենայի ասել։ Կարծում եմ, որ ժողովրդավարական հասարակությունում նմանատիպ պայքարը չպետք է դադարի, եւ եթե մենք մեր համար դառնա սովորական քաղաքական բանտարկյալների առկայությունը, քաղաքացիական իրավունքները ուղղակի կմնան թղթի վրա եւ երբեք իրականություն չեն դառնա Հայաստանում։ Բայց իշխանության նման գործելաոճը արդեն կարծես թե նորություն չէ, ինչպես եք տեսնում այս ամենի հանգուցալուծումը։ Այս ամենի հանգուցալուծումը բնականաբար իշխանափոխությամբ է լինելու, որովհետեւ մենք շուտվանից կորցրել ենք հույսներս, որ իշխանությունները մի օր խելքի պետք է գան եւ օրինականության դաշտում գործեն։ Բայց դրա համար պետք է լինի մոբիլիզացիա, դրա համար պետք է լինի եւ հանրության տարբեր շերտերի մոբիլիզացիա եւ ինչու՞ չէ, նաեւ պետք է լինի գոնե իրավունքի խախտման հարցերով միջազգային առաջադեմ հանրության մասով արձագանքներ։ Այսինքն, այս ամեն ինչը պետք է լինի։ Մենք բնականաբար քաղաքական աջակցություն որևէ օտարերկրյա ուժից երբեք չենք ակնկալել, չենք ակնկալելու, բայց իրավունքների խախտման հարցերով ակնկալել ենք, ակնկալում ենք եւ ակնկալելու ենք, քանի դեռ նույն Եվրոպական Միությունը, եվրոպական երկրները չեն հայտարարել այդ հանձնառությունից հրաժարվելու մասին։ Իսկ հանրությունը պատրաստ է իշխանափոխության։ Գիտեք, մեր խնդիրն է դրա մասին խոսելը, մեր համակիրներին, հանրությանը ինչ որ առումով դրան պատրաստելը, իսկ հանրությունը ընդհանուր առմամբ պատրաստ է թե չէ, դրա համար կամ սոցիոլոգիական հարցումներ են պետք անել, կամ սպասել ընտրություններին։